Դադիվանքը հենց այս եկեղեցական կառույցի Սուրբ Կաթողիկեի օրինակով սերտ աղերսներ ունի եւ ճարտարապետական նույնականություն ու ավանդույթի շարունակություն է դրսևորում Բագրատունյաց Հայաստանի վանական համալիրների շինարարության հետ։ Խոսքը օրինակ Հաղպատի վանքի լուծումներին է վերաբերում, մասնավորապես այստեղ Դադիվանքի այս եկեղեցու ճակատին երկու որդիներն են պատկերված, իշխանու երկու որդիները ոտքից գլուխ պատկերված են, իրենց ձեռքներին մանրակերտն է եկեղեցու, եւ սա փաստորեն շատ նման է, ուղիղ շարունակություն է Բագրատունյաց Հայաստանում եղած նմանատիպ ավանդույթի, երբ արքան կամ արքայի որդիները պատկերվում էին իրենց առանցքային վանական կենտրոնի եկեղեցու շինարարությամբ։ Այստեղ իհարկե նաև առանձնանում է հենց Վախթանգ իշխանի քանդակը, որը վանքի անվան պայմանական ասած պատճառը դարձած Սուրբ Դադի հետ է պատկերված։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։